Schatz, wieso weißt du jetzt hier? Weißt du, sagen das oder in der Weise? Weil ich bin mit dir nicht, ich habe da kein. Ich habe mir anbucht, nicht der Ruhm mit Arabizan nicht, aber da etwas erste. Ich habe die Wutschpul oder was da habe ich, wenn ich das habe, weil ich mir das kann, ganz ein Dienst, ich habe die Haare sagte, der Vornamen ist in der Ruhm. Ես տանի հանրապետությունում նոր շինարարության, նոր շենքերի, նոր պոտեսումների, ապտադրական, արդյունաբերական, բնակելի քաղաքացական շինարարության, այլ նաև ժառանգության պահպանության հարցերում։ Ահավասիկ ստեղ ներկայացված այս նյութերը ապացում են նրա վերաբերմունքը և վկան են վերաբերմունքի ստերության։ Առիթ և բախտ եմ ունեցել ծանոթ լինել Կարեն Սերոբիչի հետ, վայելել նրա ջերմ վերաբերմունքը, նրա անզուգական հումորը, շփվել նրա հետ, կիսվել մտքերով և դա մեծ բերկրանք էր պատճառում իհարկե յուրաքանչյուրին և իր հետ շփվելիս կարելի էր հասկանալ և այսպես իմի ես բերում այս ամբողջը և տեսնում ես արված աշխատանքները բոլորը ես համատեղ և հիշում ես նրա հնավորությունը Իրան, իրախառնվածքը շատ ավելի ամբողջական է դառնում նրա որպես մարդ, որպես պետական գործիչի, որպես անհատի կերպարը։ Եվ ուրջինում եմ և ուրախ եմ, որ ես ծուցահանդես է կա և սամսակ կարծես ամփոփումն է նրա գործունեության և լավ կլիներ, որ ես ամբողջ է իհարկե կատալոգի մեջ ամփոփվել և